Շատ բարի, անցնենք հանձնարարականներին։ Առողջապահության վարչությանը զգողական 1 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Արգելի պարոն քաղաքապետ, նախոր շաբաթվա ընթացքում շտապօգնության ծառայության կողմից արձանագրվել է 38 վթար վրաերթ, որից տուժած 51, մահ 2։ Երևան քաղաքում գրանցված մահվան դեպքերի ընդհանուր թիվը կազմում է 146, պոլիկլինիկաներում հաճախումների թիվը կազմում է 31717, և Երևան քաղաքում ծնված երեխաների թիվը կազմում է 449, որից 234 տղա, 215 աղջիկ։ Շնորհակալություն։ Շատ բարի։ Տրանսպորտի վարչությանը հսկողական 147 զեկուցել ուղևորահոսքի մոդելավորման ծրագրի շրջանակներում Գարեգին Նժդեհի փողոցի եւ Արշակունյաց Բողոտայի Խաչմերուկում, Մանթասյան, Մայսինի եւ Սևանի փողոցներում երթևեկության փոփոխություն կատարելու աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, 3 արդեն փոփոխությունները կատարված են այդ հատվածում կազմակերպման երթևեկության։ Իսկ արդյունքը։ Արդյունքը մի քանի օրից արդեն կերևա։ Ինչո՞ւ, գերեւի հանձնարարական թողենք, որ տեսնենք արդյունքը ոնց է, էլի թե չէ։ Իմ կարծիքով, պարոն քաղաքապետ, այս հանձնարարականը տանենք սեպտեմբեր ամիս, որ լիարժեք արդյունքը պատկերացնենք։ Շատ բարի, տեղափոխենք սեպտեմբեր առաջի գործակարգավորականին։ Տրանսպորտի վարչությանը զգողական 194 ներկայացնել կանկարասրահների կահավորման եւ արդիականացման տեխնիկական բնութագիր մրցույթ հայտարարելու համար։ Շրջանառության մեջ ա տրվել, պարոն քաղաքապետ, կարգադրությունը։ Այ, բայց երբ կլինի այս անցածին, ոնց որ նայեցինք, երբ կհայտարենք, պարոն Սարգսյան։ Կարգադրությունը լինի, պարոն քաղաքապետ։ Պարոն Սարգսյան, սենց է էլի, մնացած մեզ ա պետք, հա, ձեզ ա պետք, ձեր վարչությանն ա պետք, էլի, մնացածը տենց աջակից վարչություններ են, ուրեմն պետք ա 4-5 հատ բան ունեք ու հարգելի վարչական մեր վարչության ղեկավարներ, այն հանձնարարականները, որը որ մենք ստե քննարկում ենք, բավական մի անգամ սրա մասին խոսել ենք, էլի, կապ չունի, մի վարչությանն ա, այն մյուս վարչությանն ա, ու իրենք ուրեմն առաջնահերթ են, որ դրանցով ես անձամբ զբաղվում եմ, ստե քննարկում ենք, ուրեմն այդ, այսինքն մի հատ մի վարչական շրջանում պայմանական աթոռ ձեռք բերելն ու թուղթ ձեռք բերելը նույն գնումների ընթացակարգն ա, ինչ որ օրինակ կանգառասրահների կահավորումը։ Եթե ստե մենք քննարկում ենք կանգառասրահների կահավորում, ուրեմն ու թուղթ ու աթոռը չենք քննարկում, ուրեմն էս կարևորը, ուրեմն որ վարչությունում գալիս է այդ հանձնարարականը, առաջներ դրան պետք է տանք։ Պարոն Սարգսյան, ու դուք պետք է հետևեք, որ առաջներդ լինի։ Շատ լավ։ Այդ բոլորին ա վերաբերում, այսինքն պատասխանատու ստորաբաժանումը ինքը պետք է պտտվի, չգիտեմ, զանգի, հարցնի, ասի ինչ անենք, առաջ գնա, հետ գնա, կողք կնստի, հասկանա, պետք ա ոնց պետք է դի գրվի։ Անցնենք առաջ։ Տրանսպորտի վարչությանը զգողական 195 զեկուցել Կոմիտասի Պողոտայի եւ Վաղարշյան փողոցի, Վաղարշյան եւ Արամ Խաչատրյան փողոցների խաչմերուկներում մոդելավորման ծրագրով նախատեսված երթևեկության փոփոխությունների վերաբերյալ։ Ուրբաթ երեկոյան, պարոն քաղաքապետ, ստեղ նույնպես փոփոխությունը լիարժեք կատարված է։ Այսինքն, ինչը նախատեսում էինք այն վերջնական տարբերակը, որ հնարավոր էր այդ խաչմերուկում անել, դա լիարժեք արդեն արվել է։ Վաղարշյան փողոցը սարքվել է 4 երթևեկելի գոտի։ Շատ բարի, ոնց որ աշխատում ան, չգինեմ, ես էլ սկզբի օրերը մի քիչ ժողովրդը սովոր չէին, էլի հավաքվում էին ձախը, բայց արդեն սկսել են սովորել։ Շատ բարի, հանձնարարականը կատարված, դնենք, անցնենք առաջ։